Եղել է, ենթադրում եմ, մեկ էլ 1999 թվականին, հոկտեմբերի 27-ից առաջ, երբ դաշնակցական ու մերձդաշնակցական մամուլը ամեն կերպ ցեխոտում էր ու ատելություն էր տարածում Վազգեն Սարգսյանի նկատմամբ, ինչու չէ տեղ-տեղ նաև Կարեն Դեմիրճյանի նկատմամբ։ Ինչ որ նոր բան կամ նոր ասելիք որպես այդպիսին չգեներացնող ընդդիմադիր քաղաքական միտքը անցել է հին ու բարի իրենց կողմից մեկ անգամ արդեն իսկ փորձված ու աշխատած տարբերակին։ Ուղղակի ցեխոտել, ուղղակի վիրավորել, ուղղակի ատելություն քարոզել քաղաքական մեծամասնության եւ նրա աջակիցների նկատմամբ։ Մեծամասնությանը անվանել թուրք ու դավաճան, աջակիցներին ժեղ ու նորից թուրք։ Թուրք, դավաճան, ժեղ, ժեղ, թուրք, դավաճան։ Այս պրիզմայից ոչ մի կերպ դուրս չեկող ընդդիմադիր լրատվականները հաճախ, ինչն է ամենահետաքրքիրն է, բայց այս ընդդիմադիր լրատվականները չեն խորշում խոսելուց ատելության խոսքի տարածման մասին։ Ու ի դեպ ատելության խոսքի մեջ ատելության խոսքի տարածման մեջ մեղադրում են այնպիսի լրատվականների, որոնք դրանով աչքի չեն ընկնում երբեք։ Այ մասնավորապես, վերջերս Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածները ակցիա էին անում Լեռնային Ղարաբաղի ներկայացուցչության մոտ Սամվել Շահրամանյանի դեմ։ Մենակ տեսնեիք, թե ընդդիմադիր լրագրողները ինչպես էին խոսում այդ մարդկանց հետ։ Ուղղակի տեսնեիք։ Ընդամենը նրա համար, որ այդ Լեռնային Ղարաբաղի կոնկրետ այդ քաղաքացիները իրանց քաղաքական օրակարգը չեն սպասարկում։ Իսկ ո՞րն է իրանց քաղաքական օրակարգը։ Տանել միկրոֆոնը դեմ տալ ինչ որ մի հատ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածի, խնդրել, համոզել, չգիտեմ ինչ եղանակներով բան անել, որ մաքսիմալ ատելությամբ լի վերնագիր ստանան այդ մարդուց իշխանությունների նկատմամբ։ Հող եմ, անիծեմ, թաղեմ քեզ, երեխեքիդ, կնոջդ, հող եմ, թաղեմ, անիծեմ։ Նմանատիպ բառապաշարով վերնագիրը ստանա, այդ վերնագիրը տեղադրեն սենց հպարտ դեմքերով, հետո այդ վերնագրին ի պատասխան, ակնհայտ է, որ ատելության խոսքին ի պատասխան հասարակության շերտերը պատասխանելու են ատելությամբ, այդ տենց չգրված օրենքը, շատ վատ է ու ես դա դատապարտում եմ։ Բայց այդ վերնագրին ի պատասխան քաղաքացիների կողմից հնչածը գան ու սենց դատապարտեն լուրջ դեմքերով, էլի սենց ոնց որ մարդու իրավունքների եվրոպական դատարանից հենց նոր դուրս եկած սենց սպիտակ օձեքով մարդկանցից բան անեն, մարդկանց դեմքով սենց դատապարտեն։ Այ ատելության խոսք է տարածում։ Դե դուք եք տարածում այդ ատելության խոսքը։ Ձեր լրատվականներն են տարածում այդ ատելության խոսքը։ Ամենօրյա ռեժիմով են տարածում այդ ատելության խոսքը։ Ու մեր քաղաքացիները դրանից պաշտպանվելու ինչ-որ մի միջոց պետք է գտնենք, մենք պետք է գտնենք, որտեւ սա աննորմալ է, այս մակարդակի ատելության խոսք, ես ձեզ անկեղծ եմ ասում, ուղղակի նայեք, քանի լրատվական է բացել ընդդիմադիր բանը, այդ մեդիա, չգիտեմ էլ ինչ, մեդիա կոնգլոմերատը որպես այդպիսին, տոննաներով, միլիարդների փող է ծախսում, 90% իհարկե ոչ օրինական գրանցված է, լրագրողների 90%-ին ի դեպ սևով են գրանցում ու չգիտեմ ոնց են փողը տալի, որին նայես նվազագույն աշխատավարձով է գրանցված, ես ձեզ անկեղծ եմ ասում, նվազագույն աշխատավարձով ոչ մի լրագրող միկրոֆոնը չի վերցնի ու գա ազգային ժողով, դա անհնար է ուղղակի։ Հարկերը թաքցնում են, սևով փողը տալիս են գրպանները, ատելության խոսք են պահանջում։ Էդ է պահանջը, գնացեք, սևացրեք, ցեխոտեք, ատելության խոսքը տարածեք։ Դա է։ Միակ նարատիվը էդ է։ Ու մի հատ էլ էստեղից գալիս են, ասում են, բա իշխանական իշխանական քանի լրատվամիջոց գիտեք, ժողովուրդ ջան։ Դաշտի 90%-ը ձեր ձեռն է, ձեր քաղաքական առաջնորդների ձեռն է, որը բացում ես ատելության խոսք, ասենք, ձեր լրատվամիջոցներով, հարգելի պատգամավորներ, ընդդիմադիր պատգամավորներ, ձեր լրատվամիջոցներով, ընդդիմադիր լրատվամիջոցներով վերնագիր է տարածվում։ Ազգային ժողովում լիքը դեպուտանկաներ կան, կներեք արտահայտությանս համար։ Ձեր մեդիան է, ձեր մեդիայի դեմքն է, հասկանում եք։ Ինչ եք ուզում դուք, ինչ եք ուզում, ինչ եք տվել, որ չեք առել, ինչ եք ուզում հասնեք դրանով, ում եք ուզում ինչ հասկացնեք։ Թուրք դավաճան, թուրք դավաճան, թուրք դավաճան, թուրք դավաճան։ Բանի պես սենց կրկնում են, կրկնում են ու իրանց թվում է, թե սենց անընդհատ կրկնելով այդ նստվածքը տալու է մարդկանց մեջ։ Բայց ամեն ինչ իր չափն ունի, հարգելի գործընկերներ։ Ամեն ինչ իր չափն ունի։ Սուտն ու կեղծիքը ամենօրյա բան է դառել ընդամեն։ Ընդդիմադիր ամենահայտնի լրատվամիջոցներից մեկը Գյումրու ընտրություններից առաջ վերնագիր է տալի։ ՔՊ-ի ներքին հարցումներով Սարիկ Մինասյանը չորրորդն է, ՔՊ-ն խուճապի մեջ է։ Սարիկ Մինասյանը երբեք չորրորդը չի եղել, երբեք չի եղել մի հարցում, որով Սարիկ Մինասյանը առաջի տեղում չլինի։ Հիմա հարց, ինչքան փող եք տվել, որ լրատվականը տենց վերնագիր գրի։ Ինչի համար է լրատվականը այդ կեղծ վերնագիրը գրում։ Ինչի դիմաց է այդ կեղծ վերնագիրը գրում։ Ընդդիմադիր մեդիան սենց ստի ասեղի վրա նստացրած ու ատելության ասեղի վրա մարդկանց նստացրած։ Այն ընդդիմության մի ներկայացուցիչը տոննայով կակայինը բերում է, այն մեկն էլ սուտն ու կեղծիքն ատելությամբ մեդիաներով է տալի, էլի ասեղա որ սարքել եք կոնկրետ։ Հետո այստեղ ատելության քարոզ։ Ձեզնից լավ ատելության քարոզ ձեր լրատվականները նայեք մի հատ։ 800, ես իմ քանի հատ ընդդիմադիր լրատվական կա, առհասարակ այտենց բան եղել է Հայաստանի պատմության մեջ, որ տենց 3-4 հատից ավել ընդդիմադիր լրատվական են։ Դաշտի 90%-ը ընդդիմադիր լրատվականներն են, 90%-ով հալալ բոլորով 100%-ը ատելության քարոզը, մաքրամաքուր ատելության քարոզը, վիրավորանքը ամենանողկալի ու ամենափողոցային ձևով, ամենափողոցային բառապաշարով ուղղակի։ Ու այստեղ գալի ատելությունից են խոսում, այս մի բանից են խոսում, այն մի բանից են խոսում։ Հարգելի եւ սիրելի քաղաքացիներ, ես ձեզ կոչ եմ անում ու ես ձեզ խնդրում եմ ինքներդ ձեզ ազատել այդ ատելության խոսքից ու ապատեղեկատվությունից։ Ուղղակի մի հետևեք այդ լրատվականներին ու մի փչացրեք ձեր նյարդերը։ Սա ինչի եմ ասում, որտեվ ամեն երկրորդ քաղաքացին որ ասում է, խի չեք դրանց փակում, խի չեք դրանց որջերը փակում։ Ես իհարկե բացատրում եմ, որ կա խոսքի ազատություն, որ չի կարելի, որ եւ այլն, եւ այլն, բայց մարդն ասում է, դուք հասկանում եք, չէ, իրանք ինչ են անում։ Շատ հաճախ այս վերջերս մի մարդու հանդիպել, ասում է, դաշնակները անում են նույն բանը, ինչը որ արել են հոկտեմբերի 27-ից առաջ, ինֆորմացիոն նախապատրաստություն։ Դե ասում ես լավ։ Ու իրականությունը հենց այն է, հարգելի քաղաքացիներ, որ ատելության այդքան խոսքը, այդ ամբողջ մաղձը, որ թափվում է որպես այդպիսին, դա պատահական չի ու պատահական լինել չի կարող։ Այդքան փող հենց այնպես ոչ մեկ չի դնում ինչ-որ բանի մեջ։ Այդքան փող, որ ծախսվում է Հայաստանում ընդդիմադիր մեդիայի վրա, ես ձեզ ասում եմ, եթե ժամանակին ծախսվեր Հայաստանի վրա, կարող է առհասարակ Հայաստանի քաղաքացիները շատ էլ գոհ լինեին նախկին իշխանություններից։ Դուք չեք պատկերացնում անկեղծ, թե ինչքան ծախսատար բան է այդքան մեդիաներ ունենալ։ Օրինակ, մեր կուսակցությունը ունի օրինական գրանցված լրատվամիջոց, որը եւ աշխատում է համապատասխան գումարներով, որոնք որ բաց եւ թափանցիկ կերպով փոխանցում են այդ լրատվամիջոցին։ Բայց ընդդիմադիր լրատվականները դուք ուղղակի նայեք, ես ուղղակի Պեկին էլ եմ կոչ անում, ասում եմ, մի հատ ուղղակի մտեք, ստուգեք։ Ցանկացած լրագրող որ տենում եք, հարցրեք, դուք որտեղ եք գրանցված, գրանցված եք, արդյոք ու ինչքան աշխատավարձ եք ստանում։ Սևով բոլորը, 90%-ը սև, լրատվամիջոցի փողերը որտեղից, հարց, որտեղից լրատվամիջոցի փողերը, լրատվամիջոցը կարա գումար աշխատի գովազդներով, հարց չկա, որտեղից այդ գովազդները, կան այդ գովազդները, հաստատ կան, քանի դիտման համար է այդ գովազդները, այդ ֆիկտիվ պայմանագրերի ձևն էլ գիտենք, էլի տեսել ենք, էդ ենք տեսել, ասենք քանի դիտում եք հավաքել, որ այսքան փող եք ստացել, չկա, չկա այդ գումարը, հասկանում եք, կա քաղաքական փող, կոռուպցիայից գոյացած, ինչու՞ չէ, նաև տեղ-տեղ թմրամիջոցների վաճառքից գոյացած, դե այդ ամեն դեպքում այդ 800 կիլո կոկաինը անիմաստ չէին բերում երկիր։ Ու այդ փողը ներդնում են ընդդիմադիր մեդիայի մեջ, որպեսզի մեզ ասեն թուրք ու դավաճան, որպեսզի Հայաստանի Հանրապետության 680 հազար քաղաքացիներին ասեն թուրք ու դավաճան։ Ու սրա վերջը պետք